Հունիսի 10-ին Արցախի Հանրապետության առողջապահության նախարարության հանրապետական բժշկական կենտրոնից Կարմիր Խաչի միջազգային կոմիտեի միջնորդությամբ եւ ուղեկցությամբ եւ նրանց կողմից տրամադրված միկրոավտոբուսով 16 բուժարուի են տեղափոխվել Հայաստանի Հանրապետության բժշկական կենտրոններ իրենց բուժումը ստանալու համար եւ 19 բուժարու տեղափոխվել է, հետ վերադարձ է կազմակերպվել դեպի Արցախ։ Հաշվի առնելով հիվանդների թիվը, քանի որ մեծականակ էին, Կարմիր Խաչի կողմից տրամադրվել է միկրոավտոբուս նրանց տեղափոխելու համար, սակայն ադրբեջանական լրատվամիջոցների կողմից տեսանյութ է տարածվել եւ միկրոավտոբուսը այն կողմից են նկարել, որ Կարմիր Խաչի նշանը չի եղել։